Ասացին իր խնդիրը բարձրաձայնել է, մենք հանդիպումներ ենք ունեցել, այսինքն տարածքային կառավարման փոխնախարարի հետ, մարզպետի հետ, սպասարկող կազմակերպության ղեկավարի հետ, իրենց կողմից առաջարկներն եղել են։ Ինչ բարձրաբանումներ են տվել ձեր խնդիրներին, ինչ բարձրաբանումներ են տվել։ Իրենց կողմից առաջարկը նախին բանակցությունների մեր համայնքից բանագնաց խումբ ունեին, երիտասարդ, պատրաստված իրավաբաններ եւ համապատասխան կադրեր ներկայացնել են, ես էլ որպես վարչական ղեկավար մեր ժողովրդի կողքին ենք, իհարկե։ Իրանք առաջարկը եղել է 50 դրամի, այսինքն սպասարկող կազմակերպությունը պետք է 50 դրամ գինը իջացներ սակագինը։ Այս պահին, այսինքն ժողովուրդը պահանջում է, սովորել է Երևան քաղաքի հարմարավետ ավտոբուսին, տրանսպորտային միջոցին, ժողովրդի ցանկությունն է, որ Երևան քաղաքը սպասարկող ուղեգծերը գիծը կոնկրետ 50-ին համարը սպասարկի նաև Քասախ համայնքը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքի նախարարությունը մի քանի լուծումներ է առաջարկում բողոքի ակցիայի մասնակիցներին տարբերակներն են ասել։ Այդ տարբերակներն են ասել փոխադրավարձի նվազեցում Պրոշյան Երևան 200 դրամի 200 դրամ 250 դրամի փոխարեն, Քասախ Երևան 150 դրամ 200 դրամի փոխարեն, չվացուցակով սահմանված երթերի քանակի ավելացում, Երևանի տրանսպորտին հասանելիություն բնակավայրերին հարող միջպետական ճանապարհից տրանսպորտային միջոցների թվականակի ավելացում, Երևան քաղաքում վերջնակետի փոփոխություն։ Ինչը որ դուք շեշտեցիք, ես դրա մասին էլ խոսում ենք։ Իրանց կողմից եղել առաջարկ 50 դրամի, այսինքն սակագնի նվազեցում է եղել, իսկ սպասարկող կազմակերպության կողմից առաջարկները, այսինքն սպասարկման որակը, հարմարավետությունը, ժամային գրաֆիկը, իրանք իրենք երաշխավորել են, որ բոլորը հարմարավետ է լինելու, այսինքն համայնքի բնակչությանը։ Ուղղակի խնդիրը այստեղ քաղաքային տրանսպորտի սպասարկումն է Քասախի կամքը, դա ցանկությունը ժողովրդի, թե կառավարությունը դրան ոնց ասկեն պատկան մարմինները կմոտենան, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Բայց ակնկալում եք, որ կմոտենան։ Ակնկալում եմ, որ փոխզիջումներով գնա, որտեղ տեղ ուղղակի է սոցիալական խնդիր է, հասկանալի է, մարդիկ սովոր են եղել տրանսպորտին, երկար տարիներ չեն սպասարկվել եւ հարմարավետ ավտոբուսը հանելուց ընդամենը էս է խնդիրը։ Իմ կողմից ես առաջարկ ունեմ, որ կարելի է երկուսն էլ սպասարկել ժամանակը, որ ինքը օրենքով է կարգավորվում, չեմ ուզում անդրադառնալ, օրենքը ընդունվել է 2006 թվականին, որի շրջանակներում է տարածքային կառավարման նախարարությունը մրցույթը հայտարարել է, շահել է մուլտիտրանսպորտը։ Ես այս պահին ժամանակավոր լուծում սպասարկում եմ, որ առաջարկում եմ, որ երկու ուղեգծերն էլ աշխատեն։ Քննարկման ժամանակ առաջարկել եք։ Առաջարկել եմ, այդ ժամանակ չի ընդունվել։ Դե ի սկզբանե Քասախի ազգաբնակչության պահանջը եղել է, որ 50-ին համար ավտոբուսը Երևան քաղաքի տրանսպորտը ինչպես սպասարկել է, շարունակի սպասարկել Քասախ համայնքի։ Նույնը Պրոշյանի մասին է խոսքը։